Սա արտահեր զեկույցն է, մենք արդեն կանցնենք, ես քանի որ ժամանակը քիչ է, կցուցադրեմ քարտեզի վրա, Google քարտեզի վրա, Google Earth, այսպես application-ի վրա, հավելվածի վրա պրոյեկտած տեղակայումներից հիմնականը, քարտեզի վրա է, ինտերակտիվ է, դեղին վրաններով, որ դուք կտեսնեք դրանք, ադրբեջանական դիրքեր են, առանձին ցուցադրված են նշաններով տները, անասնագոմերը, մարդկանց, Քանոնով անգամ Google Earth-ի վրա ենք հատուկ արել, որ հնարավոր լինի անգամ տեղակայումները հասկանալ։ Ես հիմնական օրինակները հիմա ցույց տամ։ Մենք սկսենք Գեղարքունիքից, տեսեք, այստեղ այն հենց հատվածն է, որտեղ ներխուժում է որտեղ ներխուժել են ադրբեջանական զինված ուժերը մայիսից, ընդ որում հատուկ եմ ասում, որ այս փաստաթուղթը եւ զեկույցը վերաբերում է նրանց հեռանալուն ոչ միայն մայիսի 12-ից հետո, որովհետեւ նրանք մայիսի 12-ից առաջել տեղակայված էին մեր քաղաքացիներին պատկանող հողերի վրա, տներում, կադաստրային վկայականներով, անգամ խորհրդային ժամանակներից եւ խաթարելով մարդկանց բնականոն կյանքը։ Գուցի այս դիրքերն են, որ դուք հիշում եք մի քանի ամիս առաջ արդեն ահաբեկչական բնույթի զանգվածային մարդու իրավունքների խախտումներ էին թույլ տրվում հրդեհելով։ Այս դիրքերից էին, որ հիշում եք մի քանի ամիս առաջ կրակում էին Հայաստանի Կուց գյուղի ուղղությամբ, այդ թվում քաղաքացիական տների ուղղությամբ։ Հիմա ես խնդրեմ մենք վերին շորժայի հատվածում տեսեք, սա վերին շորժայի դիրքերն են, այս հատվածը ես դիտում եմ փոքր մեծացնեմ, որպես Երևա։ Ահա, այս հատվածը, սա ներխուժված հատվածն է, եւ մենք տեսնում ենք, որ այստեղ մենք օրինակ նկարի վրա հիմա սա անասնագովն է, ցուցադրենք ինչպես է աշխատում այս մեխանիզմը, տեսեք բացեց, հիմա ես կխնդրեմ մեծացնել, սա կոնկրետ դիրքն է, տեսեք, սա անասնագովն է, սա ադրբեջանական դիրքն է։ Հիմա մարդիկ այստեղ վերին շորժայում Գարնան, Ամրան եւ Աշնանսկիզ ապրում են ընտանիքներով, առածեստում են կենթանիներ եւ այլն։ Դուք պատկերացնում եք, սա մեր նկարած անձամբ, մեր իմ եւ իմ աշխատակազմի կողմից առված լուսանկարները, մեր փաստահավաք աշխատանքները։ Ինչպես կարող ենք այսպես մարդկանց անվտանգությունն ապահովել։ Հիմա տեսեք նաեւ այստեղ ուրիշ խնդիր եկա։ Այս հատվածը մենք տեսնում ենք ջրային ավազան է, որտեղից նաև ողորմման ջուր է գոյանում, նաև առանձին գյուղերի համար ջրի խմելու ջուր եւ այլն։ Սա նույնպես ադրբեջանական զինված ուժերի ներքոյ վերահսկողություն։ Եվ նաև այստեղ նաև ուզում եմ ասել, որ ադրբեջանցների ներկայության պատճառով Գեղարքունիքում մենք ունենք գյուղեր, որտեղ ընդհանրապես ջուր չկա։ Բայց այս հարցը ինչպես է կարգավորվում, դա ադրբեջանական զինված ուժերի հանցավոր արարքների պատճառով է։